Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։ Կովակցին Արմենին ընդառաջ գնալով, ծնողներին դեմ գնալով 19 տարեկան Մարգարիտան տեղափոխվեց ամուսնու հայրական տուն։ Ամուսնուս առողջական խնդիրներին չի խանգարել, որ ես իր հետ չամուսնանամ։ Եղել ենք երջանիկ, շատ լավ ընտանիք, բայց հիմա արդեն դժվարությունների պատճառով չեն կարող ապրել։ Ավետիսյանների բազմանդամ ընտանիքում օրը օրի ավելացող սոցիալական և առողջական խնդիրները նրանցից յուրաքանչյուրին խանգարում են աշխատել։ Դժվարանում ենք օրվա հացը վաստակելու, զորով մի կերպ հասցնում ենք։ Ընտանիքի ներկայիս վիճակի, նրանց երազանքների, պապական, կիսական տանն ապրելու պատճառների և առողջական խնդիրների մասին երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Հաշվելով խնդիրները, կիսաբաց լուսամուտներից ներս։ Ես մենակ մեկենայի մեջ իրան դրել գցել ենա մեկենան, այսինքն իրա կամ կվա։ Ո՞վ է դրել գցել։ Հրել ենա մեկենան, ես էլ ձեռից քաշել եմ։ Ահա։ Ո՞վ էր օգնում։ Մեր հորողբոր աղջիկը։ Ինչ խոսեցիք։ Ինչ ասացիք, որ փախցնում եք։ Ասում եմ մեկենան կայնացնում, ես իջնեմ, ես ասում եմ իջնենք մեկենայից, չենք մնա մեկենայի մեջ։ Այդքան բանը, ուրիշ ոչ անախորժություն չի եղել։ Անախորժությունը մի կողմ դնեմ, դուք որպես զույգ, հիմա դուք զարմանում եք իմ հարցերի վրա, ես էլ զարմանում եմ ձեր արածի վրա, որտեղ մենք տարբեր պատկերացումներ ունենք։ Այո։ Ես ուզում եմ հասկանալ ձեր պատկերացումները պարզապես։ Երբ որ ձեզ համար ընդունված էր, որ աղջկան պիտի փախցնեին, ինքն էլ պետք է ընդիմանար, կանգնացեք մեքենան, չէ՞, դա փոքրիկ խաղ էր, այսպես։ Չէ, առաջի հայացքից սիրահարվել եմ։ Ծառայության ընթացքում ականի վրա եմ էլի, մինի վրա եմ էլի, տրակելա ոտես։ Պարտադիր զինվորական ծառայությունն է եղել։ 2000 թվականի մարտի 25-ին, ժամի 10-11-ի հատվածերում։ Ելել եմ մինի վրա, ոտս կտրելա։ Ես ամեն ինչ հիշում եմ, ինչ աղել, ոնց աղել։ Հոզման էի կամ ինչ որ գնացել էիք չստուկված դիրքեր, թե ուղակի ձեր մշտական ճանապարհի վրա աղել, ոստը փոխանակման ժամանակ։ Այսինքն այդտեղով բազմաթիվ անգամ մինչև այդ էլ էիք անցել, բայց ոչինչ չէր եղել, բայց այդ անգամ առաջի դեպքն աղել։ Ոտս դրել եմ ականի վրա, ոտս վեկալեցի, նկատեմ, որ ոտիս թատը չկա, ինձ օգնել են տարել, ես իմ ոտը կապել եմ, որ առնակամ չլնեմ, տղերք միջև եկել հասել են։ Դուք ինքնուրույն եք արել դա։ Այո։ Որովհետև առաջին բուժօգնություն ցույց տալու ունակություններն արդեն ունեիք։ Լրիվ եղել է, ես ինձ խոսացել եմ ես տղերքի հետ։ Գիտակցության էիք, կարողանում էիք։ Այո։ Ինձ տեղափոխել են Վիլիսով, Վայնի Վիլիսով, մեր հրամանատարն եկավ, Վիլիսով տեղափոխեց միջև ճանապարհի կես, միջև շտաբօգնություն եկավ, ինքնուրույն։ Այո։ Ինքնուրույն արունահոսությունը կանգնացրել եք դուք տեղ։ Այո։ Իսկ տղաներին ինչպես կապ տվեցիք, որ գան եք կապ ոչ մի, ես այսինքն խոսացել եմ իրանց հետ, ես եմ իմ ոտը կապել առաջի բուժ։ Չէ, այսինքն հետ ձեր հետ էլի մարդիկ են եղել, բայց դուք ինքներդ եք կապել։ Չէ, մարդ չի եղել, ես մի 5 մետր իրանցից առաջ եմ եղել։ Այսինքն նրանք տեսել են ձեզ։ Հա, տեսել են, բայց չեմ թողի մոդիկան։ Չեմ թողի ինձ մոդիկանան, ասել եմ հանգած էլի բան կլինի։ Ես ինձ ոտը կապել եմ, միջև տղերքն եկի հասել են։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։ Ձեր ամբուլատորիայում բժիշկ չկա։ Այո։ Ինչպես։ Կա։ Հա։ Բժիշկ կա։ Այո։ Բայց բուժքույրն է։ Այո։ Փաստորեն բուժքույրն է պատասխան տալիս բժիշկի փոխարեն։ Ուրեմն չկա ոչ մի նման նորից։ Ներեգություն, Տիկին Մանուկյան, որպեսզի սխալ չհասկանաք, Տիկին Նարինե Բարսեղյանից բացի այլ բժիշկ կա։ Բուժքույրն է։ Բուժ, ինչպես։ Բուժքույրը։ Ահա։ Բացի նրանից այլ բժիշկ ունեք այնտեղ։ Այո։ Ո՞վ է։ Սուսանա Մարտիրոսյան։ Որը գալիս է
պատվաստումներն անում, գնում այն հեքին։ Որքան հաճախ։ Մի ոպե, բժշկուհին չի կարող գալ պատվաստումներ անել, տենց բանդ նարավորձ։ Չէ, դա գյուղի բժշկուհին այնքը ստուգում ասենք։ Այսինքն բժշկի գործը համ բժշկուհիդը, համ բժշկի գործը անում, համ բժշկերը, չէ, Սուսաննա ինչան ասեցի։ Մարտիրոսյան։ Ինքը բժշկուհին է։ Այո։ Որը որքան հաճախ է գալիս գյուղ։ Ամիսը մեկ անգամ։ Խնդրեմ տիկին Մանուկյան, որպեսզի ձեզ համար պարզ լինի ինչի է բացատրություն տալի ինչին, որ դուք միշտ դեմ եք ու դրա մասին խոսում եք, ինչու է բուժքույրը տալիս հիվանդության մասին պատմությունը կամ առողջական խնդիրների, որովհետև աշխատանքային բոլոր օրերին եւ ժամերին այնտեղ բուժքույրն է գտնվում։ Իսկ բժշկուհին գյուղ ո՞ր մասի բժշկուհին է, շրջկենտրոնի, որտեղից է գալիս այդ։ Տաշիր ինքը ստեղից է, Երևանից է։ Տաշիրում ինքը եկել անդե, հիմանդ է աշխատում է, գալիս ամիսը մի անգամ գյուղ ու գնում է։ Իսկ եթե ինչ-որ լուրջ դեպք է բժշկական, ով է սպասարկում, բուժքույրը։ Չէ, մենք զանգահարում ենք շտապ օգնություն գալիս է, եթե տեղափոխելու է լինում, հիվանդանոց տեղափոխում են, եթե չէ, իրանք սրսկում առաջ օգնությունը ցույց են տալիս ու գնում են։ Որտեւ բուժքույրը ասեց, որ ճնշումը բարձրանում է, գալիս են, սրսկում են եւ այլ։ Էսեք նորից մեծ կադրերի բացակայություն, հատկապես մարզերում կադրերի բացակայություն ունենք եւ մենք այսօր մեծ խնդիր ունենք, որ նման հարցերին չպատասխանեն բուժքույրերը եւ բժշկի անպայման ներկայությունը պետք է։ Չի կարող ամիսը մի անգամ բուժքույր գա, հասկանում եք, բժիշկ գա, հասկանում եք, տենց բան չի լինի։ Համայնքի խոշոր, համայնքների խոշորացումից հետո վերջին տարիներին ավելի պակասեց, որովհետեւ համայնքը համարվում է մեկը ունի մեկ ամբուլատորիա, բայց այդ համայնքը ներառել է իր մեջ 3-4 մի քանի համայնք, որոնք առանձին տնտեսություն ունեն։ Չէ, բայց եթե ամբուլատորիան կա, այդտեղ պարտադիր հաստիկներ պետք է լինի, չէ՞։ Այո, պարտադիր բժիշկ եւ բուժքույր։ Պարտադիր հաստիկին համապատասխան մարդ կա, որը ցանկություն ունի այդտեղ աշխատելու։ Դա էլ արդեն հարցը մյուս կողմ, բայց դա գլխավոր կողմն է, եթե կա, ինչի եմ ասում, որովհետեւ իմ բազում ընկերները Միացյալ Նահանգներից հովանավորել են ու կառուցել են նորագույն ամբուլատորիաներ, հագեցած գրեթե ամեն ինչով։ Գյուղական համայնքի պատասխանատվության տակ էր մտնում միայն ջրաֆիկացնելը այդ ամբուլատորիան եւ գտնել աշխատողը։ 10 տարի է այդ դռները փակ են։ Սենյակը չենք օգտագործում, որովհետեւ տանիքում կաթում արուսամուտները մի կերպ ենք փոխել ապարիկով, վարկով։ Սենյակներն է սա, որը ոչ լրիվ, ստեղից է կաթում լրիվ, համպատը լրիվ խոնավացել է։ Ստեղ էլ մենք ենք քնում մեր ընկեր սենյակնա, էս է եղեքի սենյակնա, իրանք են քնում պապի տատիի հետ։ Խնդիրները ստեղ լրիվ կաթում է։ Ձմեռը ստեղ չի ջերուցվում, որովհետև չունենք հնարավորություններ ջերուցման։ Սառը-սառը ներքև վառում ենք, վառարանը ստեղ գալիս քնում։ Էս մեր անտառն է։ Երկու տարի դեպի ենք անել վառելը, փայտը օգտվել ենք, երկու տարի վառել ենք։ Չենք կարողանում հիմա գնանք, որովհետև մեքենա չկա։ Ստեղ ուզում ենք սարքին խոհանոց չստացվեց, որովհետև սաղանձրևի ջուրը հենա ստեղ է սա խոնավացել, անձրև ձեզ վեր չի եկար։ Պատուհանենը պոկվել այս մասը, այդ սաղ պոկված են, իրանք շարժվում են, սաղ պթել այս մասը, այդ սաղ պթած են լրիվ։ Խոհանոցն անդը ճաշեն մեր փուլի ստեղ ամաններն եմ նվանում, ստեղ արմետներն են դուրս գալիս տուն, փակել են, որ դուրս չգան, նույն ես Սանարանի մոտն այլ նույն ձևի կրծել են մտելներ, սփակել են, որ դուրս չգան, լցրեն տուն։ Այս էլ է բանիքն, այստեղ են լողացնում երեխեքին, սենց լրիվ քանդված, այլ նույն ձևի ստեղ պատը նորից ճաքատը, ընդեղ ձանձրևը գալիս է լցվում անես, ընդեղից է տան լցվում անես։ Դեղ չկա, որ աշխատենք գյուղում։ Ձեր գյուղում որևէ մեկը չի աշխատում։ Ոչ մի բան։ Անաստապահության չէ։ Անաստապահություն մի հատ, երկու հատ ամեն մարդ իր համար են, չեն է կարողանում։ Խոտի հարցն ամեն ինչը խնդրեմ անդե։ Ինչը խնդիր չի, լավ։ Ուզում եմ հասկանալ ձեր միջին ապրող ընտանիքը ձեր գյուղի ինչպես է ապրում։ Ինչով է ապրում, հա։ Ապրում է, ով չէ։ Հիմնականում Ռուսաստան։ Արդյոք իրեն գնում Ռուսաստանի Դաշնություն, կա տան աշխատող ձեր, որ գնում է Ռուսաստանի Դաշնություն, աշխատում է, բերում է իր ընտանիքը բանով, կարողանում է գնա։ Գյուղի վիճակ նահավոր վիճակ։ Եթե չլինի արտագնա աշխատանքը ձեր գյուղում, բոլորը հիմա լրիվ գյուղում են երիտասարդությունը, բայց
աշխատում։ Դա արդեն դարձել է մեզ մոտ կարծես ավանդույթ։ Մենք միշտ սովոր ենք գյուղը պետք է վարտապրենք։ Եվ հիշեցնեմ, որ սա սահմանամերձ գյուղ է, այնպես չի, որին հատուկ վերաբերմունք պիտի լինի։ Որ ուսանողները գյուղից գնում են քաղաք, չեն ցանկանում վերադառնալ, իսկ ինչի պիտի ցանկան, ախր գիտեք, եթե համայնքում չկա ոչ մի ենթակառուցված, տրանսպորտային հանգույցները չեն զարգանում, ժամանցային վայրերը ոչ մի բան չի զարգանում։ Բացի տեղի բնիկներից ոչ մեկ չի ուզում այդտեղ ապրի։ Մենք նշում ենք աշխատավարձը նույն բժիշկի, բայց միայն աշխատավարձով չի։ Եթե մարդը պետքա գնա աշխատանքի, սակայն այդ համայնքում ամեն ինչ իրեն խորթ լինի։ Հասարակ ես ինքս համայնքներ, երբ որ գնում, ես չեմ պատկերացնում տրանսպորտային այդ ուղիները ոնց են կազմակերպվում, որ մարդը կարողանա արագ տեղ հասնել։ Օգնություն ասված է ինձ համար գտնելն է ճանապարհներ համայնքապետերի կողմից, տեղի ինքնակառավարման մարմինների կողմից, որ ձեզ տան հնարավորություն ձեր ուժի, ֆիզիկական ուժի ներածի չափով ու մտավոր կարողությունների չափով դուք սկսեք աշխատել, ոչ թե ասեն միայն ֆիզիկական աշխատանք եւ վերջ։ Դե այնտեղ չկա ոչ մի բան, ուր աշխատենք։ Իրականում հարցեր, որոնք շատ հաճախ որպես հարցեր էլ մնալու են առանց պատասխան։ Ընտանիքը ունի օգնության կարիք եւ դա մենք միասին կարող ենք կազմակերպել, եթե դուք ունեք հնարավորություն արձագանքելու, խնդրեմ։ 060 50 33 17 կամ մեր պաշտոնական կայքը kisabatslusamutner.com։ Այսօր այսքան, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։ Հաղորդավարի հագուստը ինդիվիդուալ բուտիկ Նոբի, Թումանյան 15 եւ Դալմա Մոլ։